Eghishe Melikyan, ձեր կարծիքը խաղի մասին։ Շատ հետաքրքիր խաղ ստացվեց, երկու թիմն էլ ուզում էին հաղթեին։ Մեր թիմի ցանկությունը շատ մեծ էր հաղթելու, կարող է եւ այդ խանգարեց, սառնասրտությունն է պետք։ Ես մի բան եմ տենում, որ ես ունեմ մեծ պրոբլեմ, դա ժամանակի հարցն է։ Ես չունեմ ժամանակ, բայց պատասխանատվությունը մեծ է եւ մեզ պետք է միավորներ։ Ես չեմ իմանում ինչ ֆիզիկական պատրաստականության մեջ է թիմը գտնվում, հիմա ես չեմ կարում տակտիկան ընտրեմ նենց ոնց ես ուզում եմ, որովհետեւ ես կարամ թիմին վնաստամ, դա համար ես չիմանալով իրանց հնարավորությունները ծանոթ չեմ եւ ուզում եմ խաղամ այն ֆուտբոլը, որ իմ թիմը խաղա այն ֆուտբոլը, որ ես ուզում եմ։ Դա շատ բարդ դժվար հարց է, ես այդ պրոբլեմի առաջ եմ, բայց կաշխատենք մենք մեր տրեներների շտաբով, կաշխատենք դուրս գանք այս սիտուացիայից ու կաշխատենք հավաքենք միավորներ։ Հարցեր։ Դուք կար ժամանակում եք թիմում, բայց կարծես արդեն ֆուտբոլիստներին ճանաչում եք, ինչ աստիճանի այդ ճանաչումը հիմա։ Մինիմալ, ինձ օգնում են իմ տրեյերսկի շտաբը, որ ինֆորմացիաներով, ես հիմա աշխատում եմ մենակ լսելով ինֆորմացիաներով, ես մինիմալ ծանոթում, ես 20% եմ ծանոթում, ինձ ժամանակ է պետք, ես ունեմ այդ պրոբլեմը, ինչքանով ես երկու խաղա, ու ժամանակ էլ չկա, 5-րդ օրը արդեն խաղա, ժամանակ էլ չկա, ես պետք աշխատեմ շատ արագ հասկանամ, իմ թիմի հնարավորությունը ինչքան կարող եմ, այդ իմ հարցն է, իմ պրոբլեմն է, ես դրա վրա պետք աշխատեմ։ Հաջորդ խաղը լորի հետ է, որը հաղթելու դեպքում ապահովում է Եվրոգավաթային ուղեգիրը, հարցով այդ խաղի պարտվելու կամ Եվրոգավաթի ուղեգիրը չնվաճելու դեպքում ձեր դարձավ դրված խնդիրը կհամարվի սխալ անհաջող։ Իմ առջև դրած չէ այդ խնդիրը, Եվրոգավաթի ուղեգիրը։ Հա, նայեք, ես թիմի առջև դրած եղի այդ խնդիրը մինչ ինձ, ես եկել եմ նրա համար, ինչով կարամ օգտակար լինեմ, բայց ես я отвечаю за то, за что я подготовлен. Բայց ես հոգով սրտով ուզում եմ, ես Ալաշկերտին օգնեմ, ես երկու խաղի ինչքան կարող եմ, բայց երբ որ ես կունենամ ժամանակ պատրաստվում թիմին իմ ձև ոնց ես ուզում, անժամանակ ես դրա պատասխանը կտամ։ Այսօր խաղում եք գործող չեմպիոնի հետ, ի՞նչ տպավորություն թողեց մրցակից։ Այո, բայց ինձ դեմել գործում է այն թիմը, որը ցույց տվել չեմպիոնսկի խաղ, ուրեմն երկու թիմն էլ արժանի են առաջի տեղի ու չեմպիոնության խաղ են խաղում, դրա համար լավ տպավորություն թողեց և հակառակորդը, և մեր թիմը։ Շնորհակալություն։